Հալեպի հայկական գաղութն առանձնահատուկ է Սփյուռքի հայաշատ մյուս համայնքներից։ Ցեղասպանությունից հետո իր վերջնական տեսքն ստացած այս գաղութի շատ անդամների համար Սիրիան երկրորդ Հայաստան է, Հալեպը երկրորդ Երևան։ Հայերը կենտրոնացել են Հալեպի մի շարք շրջաններում, այստեղ կառուցելով եկեղեցիներ, դպրոցներ, ակումբներ, մարզական միություններ և մշակութային հաստատություններ։ Հայ մնալու, հայեցի ապրելու համար այս գաղութում ստեղծված են բոլոր պայմանները։ Համայնքի ամենախոշոր հայ առաքելական եկեղեցու բերիո թեմը պատկանում է Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսությանը։ Ամենամեծ ներկայացվածությունն ունի հայ հեղափոխական դաշնակցությունը, որին հաջորդում է սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը, ապա ռամկավար ազատական կուսակցությունն իր հայ բարեգործական ընդհանուր միությանը պատկանող դպրոցներով և միություններով։ Այստեղ են կենտրոնացել նաև շրջանի հայ ավետարանական և հայ կաթողիկե առաջնորդարանները, որոնք ունեն իրենց կայուն համախոհներն ու հավատացյալները և որոնք իրենց արդի գործողություններն ու ջանքերը պատերազմի պայմաններում միավորել են ամենամեծ և առաջինը համարվող հայ առաքելական համայնքին։ Համայնքի մեծ մասը հայ հեղափոխական դաշնակցության անդամ է կամ համակիր, և այդ հանգամանքով է շատ անգամ պայմանավորվում համայնքի շատ անդամների պատերազմի այս տագնապալի ժամանակահատվածում ազատ տեղաշարժվելու որոշումը։ Հայկական գաղութում Հայաստան կամ այլուր ընդմիշտ տեղափոխվելու մասին բարձրաձայն գրեթե չի խոսվում։ Կուսակցական առաջնորդների հիմնական տեսակետն այն է, որ 100 տարի առաջ ձևավորված համայնքի գոյությունը չպիտի պայմանավորվի այսօրվա պատերազմական ժամանակավոր իրավիճակով։ Նրանց համոզմամբ Սիրիան տարածաշրջանի հզորագույն բանակն ունի և Ռուսաստանի օգնությամբ ու օժանդակությամբ արագ հաղթանակ կտանի Միացյալ Նահանգների և նրա դաշնակիցների նկատմամբ։ 100% ես վստահ եմ, որ մեր Սիրիայի ժողովուրդը գահաղթի, մեր զորքը հզոր է, ընկեր Սարգսյան ասաց ինձ, շատ լավ զորքեր ունենք, միջին արևելքի բարձրակույն զորքերն է, նաև ոստիկանաբար ասեմ շնորհակալություն Սովետ Միության, շնորհակալություն Չինաստանին։ Այսպիսի համոզում ունեն Հալեպի հայության մեծամասնությունը։ Մեր տպավորությունն այնպիսին էր, որ այս կարծրատիպը նրանց մոտ ձևավորվել է տարիների ընթացքում բռնապետական երկրին հատուկ վախի ու ահաբեկության պայմաններում։ Մեր ստեղծագործական խմբի հետ տարբեր հանդիպումների ժամանակ համոզվեցինք, որ համայնքի ղեկավարները ցանկանում են ամեն գնով պահպանել համայնքը։ Ընդհուպ լուրեր տարածելով, թե Հայաստանի նրանց հայրենակիցները բողոքի ցույցեր են կազմակերպել Սիրիայից Հայաստան տեղափոխված հայրենակիցների Հայաստան փոխադրվելու դեմ, քանի որ նրանց պատճառով Հայաստանում իբրև թանկացումներ են սկսվել։ Հայաստանի ժողովուրդը սկսավ ասել, որ այնեք Սփյուռքի հայերը կան գորոնդեղ սղուտյուն լագոր բան, ասիկա չեմ գիտե, եթե իրենք մեզ պիտի չի ընդունին ոստեղինները, ով պիտի ընդունի ուրեմն։ Եվ որ այսօր մենք ոստեղ ենք առնենք, որ մեր… Չեն ուզեր, այո, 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 ելան ծույցի էլ աձեն նույնիսկ Հայաստան, ատպես խոսվեցավ, լսեցինք։ Երկրորդ ավելի լուրջ ու տարածված տեսակետն այն է, որ գաղութը լքողները դավաճաններ են։ Մեզ հանդիպած շատ հայեր ցածրաձայն խոստովանում էին, որ ցանկանում են լքել Հալեպը, սակայն չեն ցանկանում բարձրաձայնել այդ մասին, քանի որ դավաճանության պիտակը կարող է տարածվել ոչ միայն համայնքը լքողի, այլև նրա ընտանիքի անդամների վրա։ Օսանքազուրկ Հալեպը, ուր ինտերնետն ու բջջային հեռախոսն անկանոն են աշխատում, ինֆորմացիոն տոտալ շրջափակման են ենթարկել մի կողմից Սիրիայի բոլոր քաղաքացիներին, մյուս կողմից առավելապես հալեպահայերին, որոնք իրենց հիմնական տեղեկություններն ստանում են համայնքի եկեղեցիներում, մշակույթի տներում և պարզապես բակերում։ Հալեպի օգոստոսյան շոկի այս անտանելի պայմաններում հայերին գրեթե ոչինչ չի մնում, քան շենքերի ու խանութների առջև զրույցի բռնվել, իրենց պատկերացրած մեծ քաղաքականության մասին կիսատ, բռատ, կծկտուր ու վախենալով խոսել ու բամբասանքի հասնող խոսակցություն ծավալել։ Հալեպում հերթական գիշերն է։ Հույսի գիշերը, որ հերթական պայթյունը կշրջանցի հայկական նոր գյուղը, Սուլեյմանիեն կամ տելեֆոն Հավայի։